Պատերազմն ավարտված չէ, արձանագրում է Խոսրով Հարությունյանը։ Պետական քաղաքական գործի չնկատում է։ Պատերազմի արդյունքներով ոչ ոք բավարարված չէ։ Հայաստանի ու Արցախի դեպքում դա հասկանալի է։ Ադրբեջանն էլ գոհ չէ պատերազմի ելքից։ Ալիևի բոլոր պնդումները, թե Ղարաբաղյան կոնֆլիկտն այլևս համարեն կարգավորված, ինք Ալիևն էլ գիտի, որ դա այդպես չէ։ Արդյունքներից գոհ չէ նաև Թուրքիան, թեև իր կշիռը տարածաշրջանում անկասկած մեծացել է։ Պատկերացրեք, Թուրքիան ըստ էության ղեկավարում էր ամբողջ ռազմական գործողությունները պատերազմի ընթացքում, բայց կարևոր բանակցային փաստաթուղթ, այսինքն հանգրվանային, հանրագումարային փաստաթուղթի եռագում հայտարարությունը ընդունվեց առանց Թուրքիայի ուղղակի կամ անուղղակի մասնակցության։ Պատերազմի ելքը չի բավարարում Իրանին, որը կորցնելու է Հայաստանով դեպի Սևծով ելքի հնարավորությունը, եթե իրագործվի Սյունիքով միջանցքի թուրքական ծրագիրը։ Այն, որ իրանական մեքենաները կանգնեցվում են Հայաստանի սահմանի, Հայաստանի տարածքում, քիչ հետո դրա մասին կխոսեմ, և ըստ էության պարտադրում են, այդվում երկու օկուր ձերբակալում են, դա արդեն խոսում են մասին, որ ադրբեջանցիները շատ հստակ արձանագրում են թուրքական թելադրանքով, որ Իրան, եթե դուք ուզում եք հաղորդակցվել դուրս գալ Սևծով, ապա դրա ճանապարհը կամ Թուրքիան է, Նախճիվան, կամ Ադրբեջան է։ Այսինքն սա Իրանին նրա աշխարհաքաղաքական կարողությունները էապես սահմանափակող գործում է։ Այս օրերին շրջանառվող երեք գումարած երեք ձևաչափի մասին, մի կողմից Ռուսաստան, Իրան, Թուրքիա, մյուս կողմից Հայաստան, Վրաստան, Ադրբեջան, Խոսրով Հարությունյանը վստահ է, երեք գումարած երեքի գործարկման արդյունքում հարվածի տակ է ընկնում ԵԱՀԿ Մինսկի խմբի ձևաչափը, ինչն արդեն անհանգստացնում է Միացյալ Նահանգներին ու Միացյալ Եվրոպային։ Առաջիածից թվում է, թե մեզ հրավիրում են խաղի մեջ, բայց գիտեք, ես կարծում եմ, դա ուղղակի մի ֆորմատ է, որտեղ հիմնական որոշումները կկայացնեն այն երեքը, իսկ այս երեքին կասեմ, դուք սրանով պետք է բավարարվեք։ Երբեմն սիրաշահելով։ Հայաստանը ցավոք բանակցությունների սուբյեկտից վերածվել է օբյեկտի, նկատում է Խոսրով Հարությունյանը։ Եվ կշարունակենք այդպիսին մնալ, եթե չփորձենք վերականգնել Արցախյան խնդրի, Արցախի խնդրի արդարացի լուծման բանակցային գործընթացը և վերականգնել մեր պատասխանատու մասնակցություն այդ պրոցեսում։ Բանախոսը կրկին ցավով արձանագրում է, որ մենք չկարողացանք գնահատել Արցախը Հայաստանի աշխարհաքաղաքական դերակատարման տեսանկյունից։ Շատերին թվում էր, տվեք Արցախ հանգիստ կապրեք, տվել ենք, բայց չենք հանգրելու հանգիստ, որտեղ ոչ Թուրքիան, ոչ Ադրբեջանը և մնացած ուժեղ խաղացողները չեն բավարարելու այդպիսի հարցերով, ացի կարգավորումներով։ Արտաքին քաղաքական վիճակը Խոսրով Հարությունյանը գնահատում է որպես կառավարության գործունեության արդյունք։ Կան արդյոք անհատներ, որոնց հետ կարող ենք հույս կապել։ Նախկին վարչապետն ասում է, այո, կան ֆինանսական ռեսուրսներ, պատասխանը կրկին դրական է։ Չկա ամենակարևորը՝ հանրային ռեսուրսը։ Ես չեմ տեսնում հանրության մոտ այդ ընդգծված մտահոգությունը այս պարմելքների նկատմամբ։ Դուք ով ինչ ուզում ես, ինձ չեն կարող հակառակում համոզել։ Ընտրություններում իշխանությունը Նիկոլ Փաշինյանը հաղթեց գլխավորպես այն պատճառով և այն բանի համար, որ հանրությանը ներկայացնում էր, որ նրանք պատերազմի հրցիկներ են, նրանք ձեր գլխին նոր պատերազմ են բերելու։ Եվ պաթոլոգիկ վախը պատերազմից հանգեցրել է նրան, որ մարդիկ ասում են, ինչ որ ուզում են տվեք, միայն պատերազմ չլինի։ Խոսրով Հարությունյանը տալիս է խաղաղության դարաշրջան ձևակերպման բացատրությունը։ Սա նշանակում է ոչ այլ ինչ, թե ոչ հրապարակային հայտարարություն, խոստովանություն այն մասին, որ մենք Հայաստանը երբևէ որևէ քայլ չի կատարի, որը հակասում է ձեր ցանկություններին։ Սա է։ Խաչանուշ Գրիգորյան, Գևորգ Դարփինյան, Լրաբեր։